Շարունակվում է ախալքալակի Մկրտիչ Սարգսյան փողոցի նոր պուրակի կառուցումը։ Տնկվել են մոտ 600 դեկորատիվ ծառատեսակներ 4 տիպի։ Պիտոնապատվել են պուրակի միջի ճանապարհները։ Ներկապահին ընթանում են երկաթյա ցանկապատների տեղադրման եւ ամրացման աշխատանքները։ Մոտավորապես 80% աշխատանքները երել ենք։ Պիտոնն է, ծառերն է, բարձուր զիմլինոյ գործերը սաղ բերձել ենք։ Մնացել է ներքին գործերը, քիչը երգետին հետ կապված արկա է, տրենաժորի ձեցքի պլաշատկան է մնացել։ Մոտակա քանին վաղտես ձեզ գործերը վերջացնենք, բան չէ մնացել, գլավնի ասանույն գործերը երած է։ Պուրակի կարուցումը կատարում է ՍՊՀ Աբուլ 23 կազմակերպությունը, շինարարները տեղի բնակիչներ են, շինանյութերի պակասության հետ կապված խնդիրներ չկան։ Մատերիալի պակսելու հետ խնդիրներ չկա, մենակ եղանակին հետ է դա, մի թոնային է, անդիկ այնա քիչը ցակվի գործը, թե չէ բալու բոմու հասնենք կսաղա ավարտին։ Շինարար աշխատի 5 հոգի, իշտե սվաշիկներում բրիգադնի ակի ներգետի գործը կա, ուշտե ասամնոյա արդեն ինչ որ կապված էր մեգալուստին հետ վերջացնելու ենք, բան չի մնացել, ռուշատ կանգ մնա, ու ինդեղ ասամնոյ գործերը սաղա բերձել էլի։